Բարի երեկո եւ բարի գալուստ հայկական ժամանակ տաղավարում զրուցելու եմ քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Ջուլիետտա Ազարյանի հետ։ Բարև ձեզ Տիկին Ազարյան։ Ողջույն։ Տիկին Ազարյան, ընտրություններից անմիջապես հետո վարչապետը ազգային ժողովում հայտարարեց, որ Գյումրիում իր կարծիքով Գյումրիում հնարավորինս արագ պետք է գնալ արտահերթ ընտրությունների, նախ այդ իմաստով ինչ տեղեկություններ ունեք, երբ է հնարավոր այդ ընտրությունները, եթե կա որոշակիություն եւ ինչ է կարծում ընդդիմության կողմից նույն ներկայիս Գյումրիի ավականու իշխանության կողմից Վարդան Ղուկասյանի կողմից այդ շրջանակների կողմից դիմադրության կարժանանակ թե ոչ։ Թույլ տվեք հավելում փոքր կատարել, ավելացնել, որ այդ հայտարարությունը ըստ էության վարչապետի կողմից առաջին անգամ չհնչեց ընտրություններից հետո, այլ Շիրակի մարզի ընդհանրապես քարոզարշավի տրամաբանության ընթացքում, երբ ամփոփիչ հանրահավաքը տեղի ունեցավ Գյումրի քաղաքում, Գյումրիի Վարդանանց հրապարակից վարչապետը շատ ուղիղ տեքստով խոսեց այն մասին, որ հետ այսու Գյումրիի հետ կապված ցանկացած վերաբերելի կլինի բարեփոխումներին, վերաբերելի կլինի որևէ որոշման եւ որը կբխի եւ պիտի բխի Գյումրիի շահերից եւ պիտի նպատակաուղված լինի Գյումրիի բարեկեցությանը, ուղիղ լինելու է վարչապետի վերահսկողության ներքո եւ սա ինչու հնչեց այս հայտարարությունը եւ շատ կարելի ասել նաեւ թվեք ասել տխուր կտոր ուներ այս հայտարարությունը, որովհետեւ այնինչ մնաց տեսախցիկներից այն կողմ ուղիղ եթերում գուցե եւ հիշեք մենք մասնավորապես շրջում էինք 58 անի, հայտնի 58 թաղամասում, ավստրիական թաղամասի իհարկե չհասցրեց վարչապետը լինել, բայց այնինչ տեսավ 58 թաղամասում, ես պիտի ասեմ, որ տեսախցիկներից այն կողմ եւ անջատված վիճակում վարչապետը իսկապես շատ ծանր վիճակում հայտնվեց, որովհետև ես ինքս էլ ունեի զգացում, վստահ էի կարելի ասել, որ վարչապետի որքան էլ մենք ասում ենք, որքան էլ նա տեղյակ է, որ օրինակ 58 թաղամասը, որտեղ կա 26000 եւ ավել բնակիչ, այդքան բնակեցված թաղամաս է, խայտարակ պայմաններում են ապրում այդ մարդիկ, զրո կոմունիկացիաներ, զրո լուսավորություն, քարուքանդ եղած ոչ միայն փողոցներ, այլ նաև մայթեր, որոնք պարզապես անանցանելի չէին, եւ այնինչ տեսավ վարչապետը իր աչքով, տեղում իսկապես պիտի ասեմ, չափազանց հուզված էր այն աստիճան, որ մի պահ ուզում էր դադարեցնել նույնիսկ քարոզարշավը, որտեղ քայլերը արդեն առաջ չէին տանում եւ նա իր խոսքում եւս նշեց, որ ես չեմ պատկերացրել, որ ես մի երկրի վարչապետ եմ, որտեղ մի քանի կիլոմետր այն կողմ հեռավորության վրա կա մի քաղաք եւ կա մի թաղամաս, որտեղ այսպիսի պայմաններ կան, այսպիսի պայմաններում եւ մարդիկ ապրում են եւ այդ հայտարարությունը հետևանք էր այն ամեն ինչ տեսավ նա այդ օրերին եւ հստակ հանձնարարականներ են բխել այս քարոզարշավի այդ երկու օրերից հետո եւ նաեւ գիտեք Գյումրիում արտացոլված պատկերը 50+, եթե չեմ սխալվում 53% մենք այնտեղ արդյունք ունենք, սա ինչի մասին է, որ գյումրեցի նաեւ գնահատական է տվել այն քաղաքային իշխանություններին, ովքեր ոչ բարով կարելի ասել ստանձնեցին զորբայությամբ եւ տարբեր աճպարություններով եւ այստեղ քեշեմ նաեւ Մարտուն Գրիգորյանին եւ իր ձեռամբ դարձրեցին մի քաղաքական, այսպես ասած, գաստրոլյորի դարձրեցին քաղաքապետ, ով 6 ամիս դիմացավ գայթակղությանը եւ 6 ամիս հետո տեսանք այն ինչ տեսանք, լսեցինք նաեւ այն ինչ լսեցինք ձայնագրությունների տեսքով կարոտաց, այսպես ասած, մեծ ախորժակը բերանին գնաց եւ թաթախվեց նորից տարբեր կեղտոտ գործերի ընտրակաշարքի կտորներ մենք լսեցինք ձայնագրությունում թաթախվեց նման օրինակ պատմությունների մեջ։ Տիկին Ազարյան, ճիշտ նկատեցիք, հաճախ է մեջբերվում հատկապես այն տեսակետը, հաճախ է այդ մասին խոսվել, որ Գյումրին հիմնականում ընդդիմադիր քաղաք է, բայց մենք տեսանք 50+։ Մենք տեսանք հակառակը։ Ընդ որում ես նաև այստեղ պիտի կարելի ասել չեմ ների ինձ, եթե չհիշեմ Ոմն Սիմոնյան Կարենի, ով լինելով ավագանու անդամ
Գյումրիում, հա, նաև Գյումրին ինչու է այս վիճակում։ Եկեք մեզ հարց տանք։ Գյումրին այս վիճակում է այսօր, հատկապես այս երկու թաղամասերը, այսպես բարձի թողի վիճակում, այ նման, այսպես ասած, քաղաքական գործիչների պատճառով, ինչու եմ սա մեջ բերում, որովհետև 2-3 օր առաջ նաև մեկ այլ, չգիտեմ, արդեն 100-ի եւ շեմը հատում է այն բոլոր ձայնագրությունները եւ կտորները, որոնք տարբեր ընդդիմադիր ուժերի խոսակցություններ են, հա, հակակոռուպցիոն կոմիտեն հրապարակում է, դառնում են հրապարակային, նույն այդ անձի հետ կապվածով ավագանու անդամ է, զբաղվելու փոխարեն քաղաքային, հա, իշխանության, քաղաքային տնտեսությանը, քաղաքին վերաբերելի հարցերով զբաղված է այդ ձայնագրությունում, շատ հստակ լսում ենք մենք անուններ, լսում ենք Մարտուն Գրիգորյանի անունը, լսում ենք Կարեն Սիմոնյանի անունը, որ տարբեր քաղաքացիներ ասում են, թե ով ում է ենթարկվում, այնտեղ կա պարզում է մի խումբ, ես հղում եմ տալիս, հատուկ նշեմ, հղում եմ տալիս հակակոռուպցիոն կոմիտեի կողմից հրապարակված ձայնագրությանը, որում նշվում է, որ Սիմոնյան Կարենին ես ենթարկվում, ինչ կա իր հետ, ինչ որ նմանատիպ ձայնագրություն, այ Գյումրի այս վիճակը տխուր, հետևանք է այս մարդկանց գծից շեղվելուն, որոնց մարդիկ շեղվելով իրենց բուն գործունեությունից զբաղված էին Գյումրի 2 երևի թե այսպես ասած կազմակերպելով, բայց գյումրեցին ոչ թե Գյումրի 2, այլ 53+% իրենց ցույց տվեց։ Իսկ Գյումրիում ինչ է կարծում այդ կաշառքը կոռուպցիոն դրսևորումները, գումարը որևէ արտացոլանք ունեցել է ընտրությունների արդյունքների վրա, թիմ ընտրությունները նկատի ունեմ։ Ոչ թե Գյումրիի, թիմ ընտրությունների մասին է խոսքը։ Վստահ կարող եմ ասել, բայց եկեք չմոռանանք, որ մեր տեխնացուն Սարիկ Մինասյանը ամենաշատ ձայնն էր հավաքել այդ ընթացքում։ Ամենաշատ ձայն էր հավաքվել եւ ըստ էության եթե այս ուժերը ժողովրդին չմոլորեցնեին, հիշեք Մարտուն Գրիգորյանը ինչ էր ասում։ Տեսախցիկների առաջ դուրս գալով իրավապահ համակարգին, այսպես ասած, իրավապահ համակարգի առաջ ով գիտի դարձել էր հլու հնազանդ ՀՀ քաղաքացի, դուրս գալով տեսախցիկների առաջ կեսգիշերն անց ասաց. «Ժողովուրդ, ձեզ ուզում են խաբել, ուզում են ձեր ձայնը գողանան, ես խոստանում եմ, որ ոչ մի ձայն չեմ տալու ոչ ոքի», հա, մոտավորապես այսպիսի հեքիաթներ էր պատմում գյումրեցիներին։ Եվ ցավոք երևի այդ ընթացքում նաև գյումրեցիները ասում էին, դե լավ ոնց կլինի, ինչպես կարելի է մարդը ասել է, որ ոչ ոքի հետ չի համագործակցելու, բայց լրիվ հակառակը տեղի ունեցավ։ Եվ եթե ինչպես վարչապետը նշեց, մենք արտահերթ ընտրությունների գնալու ճանապարհով գնանք եւ ըստ էության մենք գնում ենք այդ ճանապարհով եւ դա անխուսափելի է, չի կարող 1 տարի, 2 տարի, 3 տարի չի կարող Գյումրին մնալ առանց կառավարման եւ պիտի արձանագրենք, որ չկա այնտեղ հիմա կառավարում, ով է կառավարում, Վարդան Ղուկասյանի փեսան ակնհայտ է, չէ, այս X-ը Y-ի հետ ինչպես է աֆիլացվում, ակնհայտ է, չէ, որ չկա այնտեղ կառավարում կամ մսխում օրերի մսխում, իրենք էլ են շատ լավ հասկանում, որ իրենց օրերը հաշված են եւ մեխանիզմները վստահաբար կգտնվեն եւ իրավական ճանապարհով բացառապես օրենքի շրջանակում մենք կգնանք արտահերթ ընտրությունների առաջիկայում եւ ես վստահ եմ, որ ոչ թե 53, այլ նույնիսկ շատ ավելի լավ արդյունք կունենա։ Այսինքն համոզմունք ունեք, որ արտահերթ ընտրությունների գնալու դեպքում քաղաքացիական պայմանագիրը հաղթել։ Մի քանի օր է անցել համապետական ընտրություններից եւ Գյումրին ցույց տվեց, նաեւ գիտեք ինչ որտեղ գյումրեցին ցույց տվեց, որ նախորդիվ սխալվել է ընտրության հարցում եւ այսպիսով նաեւ շտկեց իր ընտրությունը, իր ձայնը տալով քաղաքացիական պայմանագիր կուսակցության, նաեւ ես շատ լավ թվեր նաեւ պիտի հայտնեմ գյումրեցիներին, որ որոշում կա արդեն կառավարության, բացառապես կառավարության միջամտության արդյունքում 15 կիլոմետր ճանապարհ կհիմնանորոգվի, եւս 25 կիլոմետր ճանապարհ մյուս տարի մենք կհիմնանորոգենք Գյումրի քաղաքում։
Նաև տեսակետ կա, նման տեսակետ են հիմնականում հայտնում ընդդիմադիր գործիչները, որ քաղաքացիական պայմանագիրը չի հանդուրժում ընդդիմադիր համայնքապետերի, ընդդիմադիր քաղաքապետերի, ընդդիմադիրներին հիմնականում ճնշում են ամենատարբեր այդպես օրենքի ապօրինի կերպով, ինչպես իրենք են ասում, դուրս են դնում օրենքից կամ ձերբակալում են եւ գնում են արտահերտ ընտրությունների, որպեսզի պարտադիր լինի իշխանության այսպես սատելիտ ուժը կամ իշխանության համար համակրելի քաղաքապետ եւ կամ քաղաքական ուժ։ Կա նման միտում, կա նման մոտեցում քաղաքացիական պայմանագրի մոտ։ Օրինակ, ոչ ոք, վստահ եմ ոչ ոք, նույն ինքը Վարդան Ղուկասյանին չէր ստիպել, վստահաբար կոկորտից չէր բռնել եւ դրթել իրեն զբաղվել օրինակ կոռուպցիայով։ Հղում եմ կրկին տալիս հակակոռուպցիոն կոմիտեի կողմից հրապարակված ձայնագրությունը, որում թե Գյումրեցին, թե ես, թե դուք լսել ենք, թե ինչպես էր Վարդան Ղուկասյանը շատ էժան, շատ ցածր որակի զրույց ունենում, ամենակեղտոտ, գիտեք, նույնիսկ նողկալի է լսել այդ ձայնագրությունները։ Եվ վերջերս մենք այնքան նմանատիպ ձայնագրություններ ենք լսել, կարծես իմունիտետ ունենք արդեն եւ շատ գիտեք, նաեւ շատ մտահոգիչ է սա։ Մեր ականջը սովորել է արդեն, մենք չենք զարմանում, երբ լսում ենք, որ մարդկանց գլխաքանակով են խոսում ժողովրդի մասին, գլուխը 100,000 դրամ, տեսեք նաև ինչպես է սակագները փոխվել։ Այս մարդկանց դեպքում խաղադրույքներ են, այս մարդկանց, որովհետև սա կեղտոտ խաղ է իրենց համար սա խաղադրույք է։ Իրենք այս կեղտոտ խաղի մեջ խաղադրույք են կատարել եւ ընդ որում այս գինը բարձրացել է նախորդ կառավարիչների հետ, եթե համեմատականներ ենք տանում, հələ թողնենք մի կողմ, որ ունենք մի պարադոքսալ իրավիճակ, երբ ընդդիմությունն է գումար բաժանում, կամ որ ասում են, թե ձայներ եք գողացել մեզանից, չէ՞, վերջերս շատ նաև իշխանություն եք զավթել, ինչպես հայտարարեց Ռոբերտ Քոչարյանը։ Սկսենք այնտեղից, որ հələ մտեք հարց տանք, կամ ժողովուրդը, ով 600,000 եւ ավել քվեներ տվել է նախորդ ընտրություններին 21 թվականին այս իշխանությանը եւ գանք մեր օրեր, այսքան քվե որ տվել է իշխանությունը, այդ մարդիկ հարցեր չունեն, կարող է պարզվի դուք եք մեզանից քվեներ գողացել։ Եվ ոնց հասկանում եք, այդպես էլ պարզվում է։ Երբ մեզ մեղադրում են ձայնագողության մեջ, քվե գողանալու, այնտեղ Էդմոն Մարուքյանն էր ասում, ինձանից ամեն ընտրատեղամասից մի ձայն գողացել են, պարզվեց իր թաղամասում իրեն 18 քվե էին տվել, իր ձայնը հանած հաշված 18, չգիտեմ։ Ինչ է նշանակում գողացել եք։ Չէ, այսպես որ գնա, պարզ է դառնում, որ մեզանից են գողացել, հայ ժողովրդից գողացել են իրենց ձայներ եւ պատկերը իրականում այլ կերպ կարտացոլվեր։ Դեռ մենք պիտի մի հատ հարց տանք եւ պիտի պարզենք, թե այդքան ընտրակաշառքների արդյունքում այն պատկերը ինչ հիմա արտացոլվում է, այդպեսին կարտացոլվեր, եթե չկիրառվեին այդ կեղտոտ մեխանիզմները, այդ գործիքները։ Եւ ես վստահ եմ ասում, ես այս ամբողջ այս puzzle-ը հավաքելով հասկանում եմ, որ մեզանից են ձայներ գողացել։ Այո, ինչքան էլ սա նորից եմ կրկնում, շատ պարադոքսալ կթվա, շատ իրարամերժ է թվում, իշխանությունից ընդդիմությունը ձայներ է գողացել։ Սա այսպիսի բան կպատկերացներ որևէ քաղաքացի լսել, օրինակ 17-ից այն կողմ, հա, հետ գնանք ժամանակագրական առումով եկեք հետ գնանք կպատկերացներ, օրինակ կան որ դուրս գալու մասին են, չէ՞, փողոց դուրս գալու մասին։ Դե հա, պարադոքսալ է, որ Ռոբերտ Քոչարյանը ձեզ մեղադրում է։ Դեպի ինչ եղավ Սամվել Կարապետյանի կոնսոլիդացիան քաղաքական ուժերի, այն քաղաքական ուժերի աչքը ջուր կտրեց, ով գիտի, սպասում են իրենց, այսպես ասած, կաբինետներում նստած, իրենց տներում նստած, սպասում են Սամվել Կարապետյանի առաջին քայլին, բա ինչ եղավ, որքան հասկացել եմ նաև մամուլում տեղ գտած վերնագրերից, Սամվել Կարապետյանը մինչ այս պահը իր տված օրեր առաջ տված երկիծական հաղորդման ընթացքում այդպես էլ կարծես թե կապի դուրս չի եկել ընդդիմադիր ուժերի հետ, բա ուր է, ինչ կա, սահմանադրական դատարան են դիմել, այդ մեկը մյուսին բնավ չի խանգարում, բնավ չի, մի հատ գիտեք ինչ, քաղաքացին հստակ ախտորոշում է տվել ընդդիմության մասով։ Եվ այդ ախտորոշումը մենք տեսնում ենք թվերի համատեքստում։ Այն թվերը, որոնք ստացել են տարբեր ընդդիմադիր ուժեր, եւ այն իրավիճակը, որը հիմա ստեղծվել է, այն բնականon աշխատանքը, որը շարունակվում է կառավարության շենքում, դիցուկ, այն
քարորիա նիստերը, որոնց ականատեսն էինք լինում օրեր առաջ, հստակ ախտորոշումը տվել է թվերի տեսքով։ Այստեղ քննարկելու բան էլ չկա իրականում եւ երբ ասում եմ, բա դուրս եկեք փողոց, վարչապետն էլ չէ, ասեց դուրս եկեք փողոց, ինչու փողոցները մարդկանցով, այսպես ասած, լցված չեն, այստեղ նաեւ ընդդիմությունը, գիտեք, այս տարիներին նախ չսովորեց դառնալ ընդդիմություն։ Այստեղ են նաեւ իրենք սխալվել։ Նախ այս մարդիկ պիտի մի հատ հասկանային ինչ է լինել եւ ինչ ասել է ընդդիմություն, մի հատ դառնալ ընդդիմություն, հետո նոր ձգտել իշխանությանը։ Ինչու՞, որովհետեւ հələ մի հատ եկեք հիշենք ընդդիմադիր քաղաքական գործիչ Նիկոլ Փաշինյանին։ Ումից եւ ով հանկարծ իր մտքի ծայրով անցներ, որ ընտրությունները կեղծվել են, իրենից քվե են գողացել գործող այդ պահի իշխանությունները, ինչ կաներ այդ Նիկոլ Փաշինյանը եւ ինչ արել է Նիկոլ Փաշինյանը։ Դուրս է եկել փողոց եւ իր հետևից դուրս են եկել հազարավոր քաղաքացիներ։ Կարող ենք թվերով նույնիսկ խոսել այդ մասին, որ թվականին ինչ տեղի ունեցավ, ինչ իրադարձություններ, ինչ ցույցեր տեղի ունեցան, ինչին ըմբոստացան քաղաքացիները նույն Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Այս մարդիկ նույնիսկ չգիտեն հիմա ինչ պիտի անեն։ Հասկանում եք, այս մարդիկ խոսում են, որ գիտեք, ենթադրում են վերցրել են այդ փորձը, այդ տարբեր տարիների մի հատ այսպես բացել են, այդ արխիվից դուրս են բերել, տեսնենք հələ Նիկոլ Փաշինյանից, որ ձայները գողանում էին, ինքը ինչ էր անում։ Բայց այս մարդիկ, գիտեք ինչու չեն անում նույն բանը, գոնե նույն մոդելով գնան առաջ, որովհետև այն ձայները, որոնք գեներացրել են, մեծ հաշվով եւ ամենայն հարգանքով եւ այստեղ պետք է զատենք եւ տարանջատենք այն քաղաքացուն, ով իսկապես գնացել է եւ իր քաղաքական ճաշակը այդպես է արտացոլել, չընտրելով մեզ, բայց գնացել եւ առանց որևէ ներգործության, առանց արհեստական միջամտության իր ձայնը տվել է դիցոք Սամվել Կարապետյանին։ Թողնենք այս շերտին մի կողմ, բայց այն քաղաքացիները, ովքեր գնացել են եւ նորից եմ կրկնում, որովհետեւ ներգործության միջոցով իրենց ձայնը տվել են Սամվել Կարապետյանի, այդ մարդիկ դուրս չեն գալու փողոց։ Եվ ինչպես նա նշում էր, մեր համար էլ դուրս կգան փողոց եւ կգորգրան։ Գորգրացող գլուխներ ունեն, 500,000 գլուխ են։ Այստեղ երկու կտոր կա։ Այս հարցի շուրջ երկու կտոր կա։ Նախ գոռալու մեջ չէ հաջողելու գրավականը։ Սա, չգիտեմ, սա աքսիոմա է։ Եվ երկրորդ կտորը, երբ վարչապետը երկար ժամանակ ասում էր եռագլուխ ուժերը այս եռագլուխ կուսակցությունները, դա քաղաքական միավորների մասին է եւ ըստեյության դա քաղաքական գնահատականներ, այս մարդը դա էլ չի հասկացել։ Չի հասկացել, որ այդ ձևակերպումը դա մաքուր քաղաքական գնահատական է եւ դա ունի նախապատմություն նաեւ, թե ինչու եռագլուխ կուսակցություն, հա։ Այս մարդը իրեն քվյարկող, դնենք մի կողմ այն մարդկանց, այն քաղաքացին, ովքեր այո տուրք են տվել, գայթակղությանը չեն դիմացել։ Բա այն մարդկանց, ով գնացել են պարզապես իրենց ձայնը գուցեև համակրել են, քեզ չնայած ինչ համակրելու մի բան էլ չկա, չգիտեմ ինչին պիտի համակրեին, արհեստական բանականությանը պիտի համակրեին, անուբեն հազիվ 5 րոպեում արտաբերող սկսնակ քաղաքական գործչին պիտի համակրեին, թե ինչ, այն ամենից քեզ ձայն էին տվել, դու ինչպես ես կարողանում նստել մի քանի հոգու առաջ եւ ասել 500 գլուխ ես ունեմ, 500,000 գլուխ ունեմ, ովքեր դուրս կգան փողոց եւ կգորգրան, պարզապես, չգիտեմ, զավեշտալի չէ, շատ ամոթալի է։ Իսկ զավեշտալի չէ, որ Ռոբերտ Քոչարյանը ձեզ մեղադրում է իշխանություն յուրացնելու մեջ, ասում է, որ այո, քաղաքացիական պայմանագիրը վերածվել է բռնապետության, ասում է, որ հիմա մենք ունենք անպատասխանատու իշխանություն եւ պատասխանատու ընդդիմություն եւ նաեւ ասում է, որ քաղաքացիական պայմանագրում պանեխիդային տրամադրություններ են եւ դրա մասին է խոսում նաեւ ձեր դեմքի արտահայտությունները, երբ դուք հայտարարում եք հաղթանակի մասին, ըստ էության հոգեվարքի մեջ եք եւ իրենք շուտով հնարավոր է աշնանը կգտնեն հարմար առիթ, տրիգեր եւ կանեն հեղափոխություն։ Դեմքի արտահայտությունից ըստ էության խոսելուց առաջ, այն էլ Ռոբերտ Քոչարյանը լավ կլինի հայելու մեջ նայի իր դեմքի արտահայտությունը, որը անհնար է քողարկել, որքան էլ փորձի։ Այն սարսափ հիշեցնող, երբ հասարակության մոտ առնվազն ոչ թե իր անունը, այս դեպքում եթե դեմքի մասին ենք խոսում, իր դեմքի արտահայտությունը սարսափ եւ վատ էմոցիաներ է հիշեցնում նախկին եւ
ընդ որում իր կառավարման տարիների շուրջ։ Ընդ որում Ռոբերտ Քոչարյանը հետաքրքիր է վերջապես կգտնվի մեկը, օրինակ իր թիմից, մեկը գտնի կամ իր որդին, իրեն ասեն, լավ, սիրելի հայրիկ, քոքեի վերջապես մաշեցրել ես, գնա եւ վայելիր քո հանգիստը, թոշակառուին քեզ վայել պահիր վերջապես դիրքավորվի։ Ես իսկապես ուզում եմ հասկանալ այդ adekvatության եւ իրականության զգացումը իսկապես կորցրել է այս մարդը եւ իր շուրջ գտնվող մարդիկ, որը ինչպես նշում էր, որ մինչեւ քոք մաշեցնելու են ժողովուրդը լավ կաներ, օրինակ Ռոբերտ Քոչարյանը հետևեր Քարոզարշավին, Փառք Աստծո, այն լայվերի, ամբողջ լայվերի դրամաբանության ներքո էր տեղի ունենում եւ Ռոբերտ Քոչարյանը եթե 2-3 անգամ միացներ Հայաստանի Հանրապետության վարչապետի լայվերը այդ օրերին եւ կտեսներ քանի քաղաքացի է ընթացքում մոտենում պարզապես փորձում է մխրճվել այդ հոծ բազմության մեջ գալ առաջ եւ վարչապետին հարց տալ ինչու Ռոբերտ Քոչարյանը նստած չէ։ Իդեպ ինչու այդ հարցը եւ այդ դժգոհությունը օդից կախված է եւ դուք էլ դրա մասին գիտեք։ Հիմա էլ հերթական անգամ նույն խոստման եկաք։ Այո, համաձայն եմ, ես լիովին կիսում եմ այս մտահոգությունը եւ ես պիտի մինչ բուն հարցին անդրադառնալը պիտի ասեմ, որ ընտրությունների օրը ինձ մոտեցավ մի վարորդ, ով այսպես ասած տաքսի էր վարում եւ մոտեցավ ենթադրում ինձ ճանաչելով, ասաց ընթացքի մեջ էր, եթե չեմ սխալվում ժամը 5-ն էր, ինձ մոտեցավ հետեւյալ հարցադրմամբ։ Գիտեք, ես ասաց առավոտվանից շատ լարված եմ իմ մեքենան եւ իմ աշխատանքը կատարում։ Բնականաբար ասացի ինչու եւ պատասխանը հետեւյալն էր, որովհետեւ ես առավոտից վախենում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը հետ գա եւ դուք եք մեղավորը։ Ես այստեղ լիովին կիսում եմ միջին վիճակագրական քաղաքացու ոչ թե դժգոհություն, այլ մտահոգություն, այո, ինչ որտեղ այն դիսկոմֆորտը եւ վախը, որը հիշելով եւ հետ գնալով հիշելով այն տարիները եւ տարբեր դրվագներ, որոնցով անցել է հայ ժողովուրդը, բայց մենք այստեղ պետք է գանք նաեւ եւ հղումանենք դատաիրավական մեր համակարգին եւ ճկունությանը եւ ժամանակի առումով, թե մենք տևողությունը, հա, ինչպիսի տևողություններ ենք սահմանել տարբեր եւ կարեւոր кейսերով, հա, տարբեր գործերով։ Այո, տարբեր, տեսեք, կգամ հիմա նաեւ դրան, բայց գոնե հնչեղություն ունեցող, հա, հանրային լսարանի, հանրային տարբեր շերտերի մեծ լսարանի համար, հա, մեծ հնչեղություն ունեցող քրեական գործերը, այս դեպքում Ռոբերտ Քոչարյանի, եթե խոսում ենք իր մասին, մենք պիտի նայենք ինչ տևողություն է սահմանվել, ընդհանրապես այդ գործը կոնկրետ մի դրվագով ինչ փուլեր է անցել։ Մենք եկեք չմոռանանք, որ նաև ապօրինի ծագում ունեցող գույքի բռնականցման համակարգի ներդրման արդյունքում այս մարդուց եւ ոչ միայն այս մարդուց իր հետ փոխկապակցված, հա, իր ընտանիքի գրեթե, եթե չեմ սխալվում, ճիշտ եմ հիշում, բոլոր անդամներից դատախազությունը պահանջում է միլիոնավոր դրամներ, անշարժ գույքեր, արժեթղթեր, մասնակցություն տարբեր իրավաբանական կազմակերպություններում։ Հա, մենք այո, ուշացել է, այս դեպքում արդարադատությունը ուշացել է, բայց նաև ներմուծելով մեր իրականություն, հա, եւ օրենսդիր մարմինը ներմուծելով նոր գործիքներ, ժամկետների իմաստով վստահ եմ գիտեք, որ այսուհետ չեն լինի դատավորներ, ովքեր կորոշեն, որ իրենք տարվա կեսը հիվանդ են լինելու, այսպես հա, անընդհատ մանևրելով, մի կեսը հանգստի մեջ են լինելու, տոն է լինելու, արձակուրդ է լինելու, երեխայի ծնունդն է լինելու, հստակ 6 ամսյա ժամկետ, օրինակ։ Բարևարկության մի քանի փուլեր ընդ որում, դատավորները կանցնեն 3 շերտերով, այսինքն 1, 2, 3, այսինքն հնարավորություն կունենա դատավորը լինել դատավոր բոլոր իմաստներով, եթե համապատասխանում է բարևարկության այդ նորմերին։ Եվ ես վստահ եմ, որ մենք առաջիկայում եւ նաեւ այս վստահությունը գալիս է մեր ամփոփիչ հանրահավաքում վարչապետի ամփոփիչ ելույթի ընթացքում, հա, տեղ գտած մտքերից, որ մենք այլևս մեր հերթին որպես իշխանություն եւ իսկապես դա հանրային մեծ պահանջ
ունեցող կարելի ասել գործ է, դրվագ է, որը մենք չենք կարող շրջանցել եւ էլ տեղ չունենք շրջանցել։ Դուք նաև ձեր խոսքում նշեցիք, որ Ռոբերտ Քոչարյանին ճիշտ կլինի հորդորել կողքից հուշել, որ այնուամենայնիվ քոքը մաշվել է եւ ինքը լավ կանի իր ծերությունը վայելի, բայց այդ իմաստով որոշակիորեն նաև ձեր ուժն է մոտիվացնում, որպեսզի Ռոբերտ Քոչարյանը շարունակի մնալ ընտրապայքարի մեջ, քաղաքականության մեջ, առհասարակ ինչու օրենսդրական ճանապարհով, օրինակ Ռոբերտ Քոչարյանին դուրս չդնել քաղաքականությունից, այն իմաստով, որ ապօրինի գույքով է անցնում, ամենատարբեր քրեական գործերով է անցնում, տարբեր մեղադրանքներ կան, հերիք չի դատաիրավական համակարգը դրան գնահատական չի տվել։ Մի հատ էլ Ռոբերտ Քոչարյանը պարբերաբար այսպես հայտնվում է ընդդիմադիրի տեսքով, հայտնվում է ազգային ժողովում, նրա ֆրակցիան առնվազն։ Հիմա ինչպես հասկանալ նաև այս մոտեցումը Տիկին Ազարյան, որովհետև եկեք սկսենք այնտեղից, որ Ռոբերտ Քոչարյանը որ քաղաքական դաշտը չի առողջանում հենց ձեր ուժի պատճառով։ Տեսեք Ռոբերտ Քոչարյանը նախ եթե խելք ունենար, կխուսափեր եւ այսպես ասած իր էգոիզմը, հա, այդ էգոն մի կողմ կդներ եւ թույլ կտար, որ գոնե այն մարդիկ, որոնք գոնե թե հա փոքր ինչ, քիչ թե շատ բացասական ընկալումներ եւ էմոցիաներ չեն զարգացնում, արթնացնում ժողովրդի մոտ, թույլ կտար այդ մարդիկ առաջ գային եւ առաջնորդեին իրենց, այսպես ասած, տարբեր նախաձեռնություններ, ընտրություններում մասնակցություն, բայց այս մարդը այնքան ժլատ է, նույնիսկ այս հարցում, դեռ ժլատ է արդեն ակնհայտ է եւ հայտնի է մեզ, թե որքան ժլատ է ապօրինի գույք եւ ունեցվածք ձեռք բերելու տեսանկյունից, բայց այնքան ժլատ է քաղաքական առումով, որ թույլ չտվեց, որ տեղը զիջի, գնա եւ կուլիսներում հետեւի, ինչպես օրինակ վարվեց Սերժ Սարգսյանը։ Գոնե թե կարող էր օրինակ ծառայել Ռոբերտ Քոչարյանի համար, նշեց, որ ընտրություններին չի մասնակցի, իհարկե այնտեղ մի քանի այլ գործոններ կային, վստահ եմ հարցումներ, վստահ եմ ցուցանիշ եւ պատկեր արտացոլված, որ շանսեր չունեն այլևս հայտնվել խորհրդարանում, բայց այնուամենայնիվ որոշում էր դա որոշում էր չմասնակցել, որքան էլ որ փորձել են կուլիսներում աջակցություն հայտնել, ինչպես կարողացել են եւ ինչ գործիքներով որ կարողացել են։ Եվ շատ հանրապետականներ նաեւ իրենց տեղը գտել են ուժեղ Հայաստանի ցուցակում։ Անթակույց մենք տեսնում էինք հանրահավաքներին Արմեն Աշոտյանին էինք տեսնում, Էդուարդ Շարմազանով եւ մի շարք կարկառուն ՀՀԿ-ականների մենք տեսնում էինք ուժեղ Հայաստանի հանրահավաքներին եւ այն միտքը, թե մենք ոչ մեկի հետ կապ չունենք, ինչպես նշում էր Սամվել Կարապետյանը, թե իր, չգիտեմ, արհեստական բանականությամբ գեներացված Սամվել Կարապետյանը, արդեն շատ դժվար է տարանջատել եւ էական չէ, բայց օրեր առաջ իր ասած խոսքը խիստ հակասեց նախկինում ասած մտքին, ինչու, որովհետև նշեց, որ իրենք տարբեր ուժերի հետ համախմբված են, շուտով հանդիպումներ տեղի կունենա, նոր որոշումներ եւ ինչպես նաեւ ասում եմ, ծովը ծնկներից եւ իրականությունից կտրված, ասում էր հաղթելու ենք։ Այս մարդուն էլ է պետք ասել, եղբայր, կանգնիր, դուք չեք հաղթել, ձեր գնացքը այս դեպքում ինքնաթիռները նաև գնացել են, այն քաղաքացիները, ովքեր եկել էին ձեզ քվեարկելու, նրանք եւս գնացել են եւ դուրս չեն գալու, փոխոց ձեր համար։ Իսկ որ վիճարկելու են, դիմել են սահմանադրական դատարան, պահանջում են երկրորդ փուլ ընտրությունների, արտահերթ ընտրությունների, նման սցենարներ դիտարկում եք, թե ամեն դեպքում կգան եւ մանդատները կվերցնեն խորհրդարանում, կսկսեն ինչու՞ չէ նաեւ աշխատել ձեր հետ։ Ես ինտուիտիվ շատ ներքին կարելի ասել համոզմունք ունեմ, որ այս պահին փորձում են որոշակի տեքստ մշակել եւ մարդկանց բացատրել, թե ինչու են մանդատները վերցնում եւ այդ տեքստի վրա են աշխատում արհեստական բանականության կրկին օգնությամբ, որ բնականաբար չէ պիտի դուրս գան եւ որևէ կերպ պիտի հիմնավորեն, թե ինչու պիտի օրինակ Էդգար Ղազարյանը դառնա падգամավոր, այն X ցուցակից Y ցուցակ թռած քաղաքական գործիչը, որ միտեղ թամադա է, միտեղ երաժիշտ, միտեղ իրավաբան, ինչու պիտի դառնա падգամավոր եւ այսպես շարունակ, պիտի հիմնավորեն, չէ՞ որևէ կերպ, պիտի հիմնավորեն եւ
տեքստը շատ համոզիչ պետք է լինի իրենց դեպքում։ Ես վստահ եմ, որ սրա շուրջ են իրենք այս պահին բանակցում, բայց նորից եմ կրկնում, առնվազն կարծես թե տարբեր ընդդիմադիր քաղաքական ուժեր դեռ Սամվել Կարապետյանի հետ ոնց տեսնում ենք չեն հանդիպել, որոշակի կոնսոլիդացիա չկա իր անձի եւ իր ուժեղ Հայաստանի շուրջ եւ կարծես թե այս իմաստով եւս փոփոխություններ չկան։ Եվ ինչ խորհրդարան կունենանք առաջիկա 5 տարիներին, ինչպիսի ներքին եւ արտաքին քաղաքականություն կտեսնենք եւ ինչը կարծում առհասարակ այդ 5 տարիները կլինեն, թե այնուամենայնիվ այս խորհրդարանը երկար կյանք չի ունենա, որովհետեւ նաեւ նման տեսակետ կա, որ այս խորհրդարանը երկար կյանք չի ունենալու, ինչ որ մի փուլից պետք է գնալ արտահերթ ընտրությունների, սա որոշակի քաղաքասարակության փորձագետների շրջանակ է պնդում։ Եթե կարճ վատ խորհրդարան կունենանք, եթե բացենք այս թեման, գիտեք, դժվար է շատ նստել մի դալիճում այնպիսի ուժերի կողքին, այնպիսի կուսակցությունների, այնպիսի ֆրակցիաների կողքին, երբ հստակ գիտես, որպես իբրև իշխանություն գիտես, որ այդ մանդատները ապօրինի կերպով են գեներացված։ Սա ես որպես նաև գիտեք հիմա փորձում եմ այս ամբողջը պրոյեկտել եւ իմ զգացողությունները նաև զգացողություններով կիսվել, թե ես ինչ կզգայի օրինակ, իսկապես շատ տհաճ է այդ անարդարության զգացումը նաև, երբ ամիս եւ ավել շարունակ մենք ուղիղ եթերներում, սա ես մշտապես հատուկ եմ նշում, ուղիղ եթերում շատ թափանցիկ ժողովրդի առաջ մենք զրուցել ենք նույն ժողովրդի հետ, լսել ենք դժգոհություն, լսել ենք գոհունակության հազարավոր խոսքեր, ցույց ենք տվել աշխատանք, այդ աշխատանքը արհեստական բանականության միջոցով չէինք գեներացրել։ Որտեղ մտնում էինք եւ որ համայնք մենք մտնում էինք, այնտեղ շինարարության ձայն էր լսվել մեզանից առաջ։ Սա շատ կարևոր ցուցիչ է եւ գնալ մի խորհրդարան այն ընկալմամբ, այն հստակ գիտակցումով, որ եկել են մարդիկ, ովքեր ամենակեղտոտ մեխանիզմներով նաև փորձում էին ռումբ դնել Հայաստանի Հանրապետության պետականության տակ, չափազանց բարդ է լինելու եւ թե որքան կյանք կունենա այս խորհրդարանը, գիտեք, ըստ էության նաև կախված է իրենցից, ինչպես կդրսևորեն իրենց։ Վստահ եմ կգան մի երկու անգամ կփորձեն ակլորանալ, բայց երրորդ անգամ ցույց կտանք իրենց, որ իրենք ակլորներ չեն, այլ արհեստական բանականության միջոցով, գեներացված խոսք այնքան են լսել եւ հավատացել, թե իրենց թվում է, թե իրենք ուժեղ են, բայց այդպես չի լինելու, այս գլխից ասում ենք, որ այդպես չի լինելու եւ իրենցից է կախված, թե նաեւ այդ թվում իրենցից է կախված, թե ինչպես իրենց կդրսևորեն եւ նաեւ մի շարք հարցերի պատասխաններ դեռ պիտի տան, այդ թվում կարեւոր հարցը ուր են 300,000 ադրբեջանցիները։ Շնորհակալ եմ Տիկին Ազարյան։ Շնորհակալ։ Հիշեցնեմ, որ զրուցակիցս քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Ջուլիետա Ազարյանն էր, կհանդիպենք։